Ես ուզում եմ այսօր իմ գնած վրձինները ձեզ ցույց տալ։ Սա նկարչության համար է, Սկյուռիկի մազով։ Սա 5 համարն է, ինքը շատ փափուկ է։ Սա 4 համարը։ Ուղղակի միակ խնդիրը նա է, որ այս մազմզուկները շատ է թափվում, ես չգիտեմ սա ինչքան ժամանակ կարողանեմ օգտագործեմ։ Սա էլի նկարչության համար է։ Սա վերցրել եմ, ճիշտն ասած, այս երեքը ես վերցրել եմ ոչ թե նկարչության համար, այլ վերցրել եմ մեյքափի համար։ Ես ինքս էլ մի ժամանակ մտածում էի, որ հնարավոր է վրձիններ լինեն, որ մեյքափի համար կարողանամ օգտագործեմ նկարչական վրձինները։ Ու խանութում, երբ կոնկրետ սա տեսա, ինձ շատ դուր եկավ, շատ փափուկ էր։ Լոշնից, օրինակ, Սկյուռիկի մազով վրձին արժե 7000 դրամ։ Սա մեծ արժե 270 դրամ, այս փոքրն արժե 210 դրամ։ Ուրիշ խանութում սրանք արժե 500 դրամ հատը։ Սա ես մեկը 4 համարը գտել եմ 210 դրամով, ու շատ փափուկ է։ Սա գնել եմ 5 համարը 270 դրամով։ Ուրիշ համարներ չկար, բայց եթե մի քիչ ավելի մեծը լինի, կվերցնեմ հայլայթերի համար, չնայած ես 5-ն եկարամ հայլայթերանը։ Տեսեք, ինքերի դուրս եկով։ Սա էլ վերցել եմ սուրմայի համար, սա չգիտեմ ինչքանով կարողանեմ օգտագործեմ, թե ոչ, սա էլ առել եմ 150 դրամով։ Ես ունեմ սուրմայի վրձին լոշնից, որը արժե 4000 դրամ։ Սա հիմա կփորձեմ, եթե կարողանամ օգտագործեմ, գուցե էլի վերցնեմ, շատ էժան էր։ Բացի այդ, ես նաև մեյքափ վիզաժիստներից, արտիստներից, YouTube-ով ինքս էլ եմ լսել, նախ իմտկով անցել էր, որ կարելի է սրանք էլ փորձել, հետո ես իրանցից եմ լսել կոնկրետ Սկյուռիկի մազով, որ խորհուրդ են տալիս ձեզ փոքր վրձինները, որ համ շատ էժան է, համ շատ լավն է, և սրանք, որ համալից են առնում, Ալիումը, երբ որ գրում ես սուրմայի վրձին, բերում ես նկարչական վրձինները, համալից են առնում, համ էլի նկարչական խանութներից, ու ասում են, որ շատ գոհ են սուրմայի համար, շատ լավն է։ Տվյալ խանութում մենակ այս տեսակներ ու սրանից ավելի փոքր տեսակ կար, սա ինձ թվում է շատ բարակ, շատ փոքր, բայց կփորձեմ, հետո եթե էլի տեսականի ստանան կվերցնեմ։ Իսկ ինչ վերաբերվում է սրան, անգամ եթե ինքը շուտ թափվի, շուտ շարքից դուրս գա, շատ էժան եմ տվել ու տենց կարաս անընդհատ փոխես, նորը վերցնես։ Ինքը շատ փափուկ է, ռաստուշով կան, շատ լավ է անում, շատ ծիրուն ցրում է, որ քեզ պետք չի կոնկրետ գծեր, պետք է թեթև ցրել բաց գույների մեջ, ուղակի երբեմն պետք է առնում մեծ վրձին, որ ուղակի թեթև ինչ-որ գույն հաղորդի կոպին։ Սա հարմար է կոպ անջատելու համար, սա էլ մուգ գույնի համար արդեն, մեծ ու փոքր, շատ հարմար վրձիններ է, 5-ն ու 4-ը։ Մի խոսքով, սա այսպես, սա խորտ կտամ սկսնակներին, ովքեր դեռ շատ գումար չեն ուզում վատնեն, ունակ լոշնից ես մենակ սուրմայի վրձին ունեմ, մնացածին այդքան թանկ չէի տա։ Սկյուռիկի վրձինը հատը արժեր 7000 դրամ, ռաստուշովկայի վրձինները 6000-5000, շատ թանկ է լոշնում վրձինները, մենակ սուրմայինն են վրձին, որտեղ սուրմայինը իրոք պետք էր։ Բայց եթե կարողանամ սրանց մեջ գտնեմ հարմար վրձիններ, գուցե էլ շատերին խորտամ սրանցից վերցնեն, լոշնից է չվերցնեն, որտեղ թանկ է լինում։ Հաջորդը, այսօր ինչ եմ էլ առել, առել եմ օպիայի 300 դրամ խարտոցը, շատ հարմար խարտոցը, նաև հարմարը շիլակի ես առաջի շերտը մաքրելու համար, ես կոշտ մասով, 180-ով, հետո եղունների համար շատ հարմարը կոնկրետ ես ձևը ես սիրում եմ, ես սրանից ունեմ, մի հատ ունեմ մաշվելը, նա արդեն կօգտագործեմ ես երեսի շերտը հանելու համար, շատ է պետք գալիս։ Այդպես, սա էլ էսպես, շնացակապ չունել վիդյոյի, բայց ցույց տամ։ Սա առել եմ 20 դրամով, սա 300 դրամ, սա 20 դրամով, սանից ինձ շատ էր պետք գալիս, բայց չէի հանդիպում խանութներում։ Նո, այս կողքերը, երբ որ խոզվել է, պիտի մաքրվի, միսը հետ տալու համար, անգամ ես վիդյոներում տեսել եմ շիլակը հանում են սրանով, բայց ինձ թվում է սրանով շիլակը հարմար չի լինի հանել, ու քարեր մարեր դնելու համար սենց փայտիկ,
Ես մի հատ փայտիկ ինձ հելիքա, ես գործ չեմ անում եղունգների կոնկրետի համար։ Սա էլ ընկերուհիս անվիտ է։ Այդպես, սկան բան, սրանք իսկականից խորդ կտամ, ես երկու չոտկը, սա դեռ չեմ փորձե, սա մի հատ փորձեցի, ձենը շատ սիրուն ցրում է։ Սրանք ես երկուսը փափուկ ու շատ է ժամը, շատ լավնա։ Եթե գտնեք նկարչական խանութներ, պոնի, այսպիսի դիզայնով, շատ, շատ, շատ լավնա։ Չնայած ես մի 5-6 հատի ձորով ես մի հատն եմ ընտրել, մնացածը տենց դուրս չէր գալիս, պիտի նաև տեսականի լինի, միջից ընտրեք ձեզ հարմար վրձինը։ Կոնկրետ 5 համարից ամենահարմար վրձինը սա էր, մնացածը մի քիչ ծորտիկ մորտիկ էր կամ շատ ցնդ երկարավուն էր։ Ամեն դեպքում, հատկապես ես չափը ինչ շատ դուրեկով, ես երկուսն էլ շատ հարմար է կոպի համար մեծ ու փոքր վրձինները։ Վերջսով եմ օգտակար վիդեո էր, ովքեր խանութում կտեսնեն ու իրանց պետք է, ովքեր վիզաժիստ են, կարան իրանք վերցնեն, հանգիստ փորձեն, շատ լավնա, ովքեր սկսնակ են, ովքեր, ես անգամ ոչ սկսնակներից եմ լսել, որ սանից շատ գոհ են։ Եվ ովքեր ուղղակի տանը աղջիկները շպարվելու համար իրանց պետք է մատչելի թեթև վրձին, կարան սանից վերցնեն, սա շատ լավնա։ Ես խանութում կարին խանութ է գնացի, ոչ մի հարմար վրձին չգտա, իսկ սա, որ նախատեսված է նկարչականի համար, սա հենց չափերը, փափկությունը, ամեն ինչը հենց ունենց էր, ոնց որ ինձ պետք էր ծենի ռաստուշովկայի համար, ու ես առանձնացրել էի վրձիններ, որ պիտի առնի, հիմա երևի չեմ առնի, որովհետև սրանք շատ լավն է, այն է ինչ որ ինձ պետք է։ Վերջուսով եմ օգտակար վիդեոը, սա վերաբերյալ էլ կփորձեմ ու իմ կարծիքը կասեմ լավն է թե ոչ։